Բարև ձեզ, ֆրանսիական կինոյում մեր հայրենակիցներից շատ-շատերն են մեծ հաջողությունների հասել։ Անդրի Վերնոյ, Ալիս Սափրիչ, Ռոզի Վարդ, Սիմոն Աբգարյան, այս շարքին կարող են վստահորեն դասել նաև դերասան Ժակի Ներսեսյանին, այժմ նրա հյուրն են։ Պարոն Ժակի, գիտեմ, որ ձեր նախնիները Կեսարիայից էին, ինչով էին զբաղվում ձեր ընտանիքի անդամները։ Հայրիս կողմը կասերիացի են, մայրիս կողմը Գելիբոլու, Դարդանելի գողմն է, Դարդանել, Հունաստանի կիմացն է, չէ, անոր համար Հունաստան պախեցան, մեծ հայրս, կներեք հայրենս շատ, որովհետև մեծ մայրս կասերիացի էր և մինակ թուրքերեն գխոսեր, անոր համար թուրքերեն սորվեցա և վերջը հայրեն քիչ մը սորվեցա, բայց լավ էլ խոսում եք։ Ես կուզեի ավելի լավ խոսել հայերեն, բայց չեմ կարողանում, ուստի պետք է ներողություն խնդրեմ ու երբեմն խոսեմ անգլերեն։ Ինչ գործ կենեին նախնիները։ Մեծ հայրիկս, հայրիս հայրը պաստապան էր, մյուս մեծ հայրիկս պայդակորձ, աթոր մաթոր գշներ։ Իսկ երբ արդեն տեղափոխվեցին Հունաստան, ինչով զբաղվեց։ Նույն գործը գնեի, հայրս որպանոց ապրեց Լիբանան, փողոքականներուն հետ, ամերիկական փողոքականները բզդիկները արին չէ, Բեյրութ, բզդիկ քույրը որպանոց էին և երեքատ երեխա Ֆրանսա եկան մայրին հետ։ Մեծ հայրս կնաց չեն գիտեր ուր է, I'm waiting for the Ես սպասում եմ, որ Թուրքիայի նախագահն ինձ ասի, թե որտեղ է նա, բայց կարծում եմ, որ Աբդուլլա Գյուլը պատասխան չունի։ Նախնիները բողոքական կրոնի դավանող էին։ Ոչ, 9-10 տարի էի, մայրս շող կրձախել մարշեներուն վրա, և կովը մեկ հայ բողոքական ընտանիք կային, լսին, որ մենք ծավակները ճամբար կխրգենք ամեն տարի փողոքական, լսին, որ դու ինչու չես խրգեր։ Հայկական ճամբար էր։ Հայկական փողոքական։ Երբ ծնան է, լուսավորչական եկեղեցի գար, բայց դեր չի գար։ Կաթոլիկ բապտիզմ ըրին ինձի։ Կնքեցին, հա։ Կնքվել եք կաթոլիկ։ Եվ վերջը ասկամպը կացին է փողոքական եղավ։ Իմ մեծ մայրը սա, որ մեր դողան բնավ հայ չէ հիմա, փողոքական դարձավ։ Because for her Նա համարում էր, որ եթե բողոքական ես դառնում, դու այլևս հայ չես։ Եթե հայ ես, պետք է լինես լուսավորչական։ You are Armenian, you have to be լուսավորչական։ Դուք եք այդպես կարծում հիմա։ It's a bit complicated. Մի քիչ դժվար է բացատրել։ Կարծում եմ, որ եթե չես հավատում Աստծուն, կարիք չկա կնքվել եկեղեցուն։ Ես այդպես եմ մտածում, բայց բոլոր հայերն են առաքելական։ Այժմ եկեղեցին դարձել է ակումբի պես մի բան։ Ակումբ, որտեղ կարող ես ցույց տալ քո մեքենան, քո կնոջը, կնոջդ արթու զարդը։ Ես ատում եմ դա։ Ես ատում եմ կրոնի այսպիսի տեսակը։ Կարևոր չէ, թե ինչ դավանանք ունես։ Կարևորը, որ Աստծուն մոտ լինես։ Այնպես ստացվեց, որ Աստվածաշնչի ճշմարտությունը իմ առջև բացեցին բողոքական քահանաները։ Աստվածաշունչը սկսեցի ուսումնասիրել, երբ Անգլիայում ճեմարան ընդունվեցի։ Դուք որոշել եք դառնալ բողոքական պաստոր, հա? Yeah, I wanted to be a pastor, which Ես ցանկանում էի դառնալ պաստոր։ Դա գրեթե նույնն է, ինչ դերասանություն անելը։ Ըստ իս այդ մասնագիտությունները շատ նման են։ Քահանան էլ, դերասանն էլ ունենում են հանդիսատես, ում պետք է համոզեն։ Տարբերությունը միայն այն է, որ դերասանը ավելի լավ է վարձատրվում, քան քահանան։ Թեև դա էլ վիճելի է։ Իմ մանկության ընկերներից մի քանիսը ընտրեցին հոգևորականի կարիերան։ Օրինակ Լևոնյան եղբայրները դարձան կաթոլիկ քահանաներ։ Նրանց օրինակը ինձ ոգևորում էր։ Իսկ ինչու չձևավորվեց չկայացավ ձեր հոգևորական կարիերան։ Je crois que les protestants Բողոքականներն ինձ սովորեցնում էին լինել սև կամ սպիտակ։ Մոխրագույն չի կարող լինել բողոքականության մեջ։ Իսկ ես փորձում էի մի փոքր մոխրագույն ավելացնել։ Իրականում ես եկեղեցու մարդ չէի։ Թեև հավատում եմ Աստծուն, ես չեմ կարող պատկանել եկեղեցուն։ Ինձ համար դա անհնար է, որովհետև ես տեսնում եմ եկեղեցու ամեն մի սխալը, թուլությունը։ Ես չեմ կարողանում հաշտվել եկեղեցու թուլության հետ։
Միևնույնն է, որ եկեղեցու մասին է, առաքելական, բողոքական թե կաթոլիկ։ Բայց մի բան է ինձ համար անընդունելի, որ հանդուրժում է առաքելական եկեղեցին։ Այստեղ Ֆրանսիայում առաքելական եկեղեցում ասում են, հայ քրիստոնյա դառնալու համար կարիք չկա, որ դու հավատաս Աստծուն, բայց եթե Աստծուն չես հավատում, ինչու ես եկեղեցի գնում, գնա սրճարան։ Ես չեմ հասկանում, երբ ասում են, եթե մենք հայ ենք, ուրեմն պետք է գնանք եկեղեցի, չէ որ մենք աշխարհի առաջին քրիստոնյա ազգն ենք։ Ինձ համար դա դատարկ հնչյուն է։ Եկեղեցին ինձ համար բոլորովին ուրիշ բան է։ Պարոն Ջակի, ամեն դեպքում ես չգիտեմ ինչ կորցրեց եկեղեցին արդյունքում, բայց ես գիտեմ ինչ ձեռք բերեց ֆրանսիական կինոն։ Ինչպես ստացվեց, որ դուք եկեղեցուց եկաք նկարահանման հրապարակ։ Երբ բզդիգ էի, մեծ մայրիկս ամուսինը գործընծուց։ Մայրս իրեն ամուսինը 2 տարի military զինվորական եւ 5 տարի Գերմանիա prisonnier, comment on dit։ Պատերազմի ժամանակ գերի էր ընկել ու 5 տարի գերմանացիների ճամբարներում անցկացրել։ Նրա կինը վշտի մեջ էր։ Բոլոր հայ կանայք շատ զգացմունքային են։ Տատս էլ էր այդպիսին։ Նա ասում էր. «Ինչեր քաշեցինք, շատ դժվար չնում մեծնգվը։ Ես էլ շատ քաշեցինք, շատ»։ Այդ ամենն էր ինձ շրջապատում, երբ երեխա էի։ Ես ցանկանում էի այդ տառապանքները տեսած հայ կանանց մի քիչ զվարճացնել, որ չկենտրոնանան իրենց վշտի վրա։ Դրա համար ես բեմադրություններ էի ներկայացնում։ Այսինքն անում էի այն, ինչով զբաղվում եմ հիմա։ Մարդկանց ուրախ դարձնելը, ծիծաղացնելն ու դերասանի աշխատանքը։ Ես շատ երիտասարդ էի, երբ սկսեցի զբաղվել դրանով։ Պատճառը իմ մայրն էր ու տատս, որոնց ցանկանում էի զվարճացնել։ Նրանք շատ տխուր էին, քանի որ ցեղասպանություն էին տեսել, եւ դրանից հետո էլ պատերազմ։ Մեր շուրջն այդ ժամանակ բոլորն էին տխուր։ Մենք ապրում էինք Լիոնից ոչ հեռու մի քաղաքում, որ կոչվում էր Սենտ-Էտիեն։ Շատ մռայլ քաղաք էր։ Ես ուզում էի լույսի շող բերել մեր քաղաքը, եւ դրա համար կատակում էի ու մարդկանց զվարճացնում։ Ինձ տեսնող բոլոր մարդիկ ծիծաղում էին։ Ես տեսա, որ ինձ մոտ ստացվում է ու շարունակեցի։ Անգլիայում սովորելուց հետո վերադարձա Սենտ-Էտիեն։ Սկզբում աշխատում էի մորս հետ, ով այդ ժամանակ խանութ ուներ։ Հենց այդ խանութում էլ ես ծիծաղելի բեմադրություններ էի կազմակերպում եւ մարդկանց զվարճացնում։ Դա օգնում էր ներգրավել հաճախորդների։ Այո, դա ուշադրություն էր գրավում։ Հետո ես սկսեցի աշխատել ռադիոյում։ Ես 2 ռադիոկայան ստեղծեցի Սենտ-Էտիենում։ Այնուհետև սկսեցի աշխատել հեռուստատեսությունում, սկզբից Սենտ-Էտիենում, հետո Փարիզում։ Հեռուստատեսությունում աշխատելուց հետո ես սկսեցի կինոյում նկարահանվել։ Ներսիսյանը նկարահանվել է ավելի քան 60 ֆիլմում։ Նրա մասնակցությամբ արված ֆիլմերից ամենահայտնիներն են Ադելի անսովոր արկածները, Նապոլեոնը, Կոմսուհի դե Մոնսորոն, Սեքսը մեծ Փարիզում, Գնդապետ Շաբերը, Մի մոռացիր ինձ Ստամբուլ կինոժապավենները։ Ներսիսյանը աշխատել է աշխարհահռչակ այդպիսի ռեժիսորների հետ, ինչպիսիք են Կլոդ Շաբրոլը, Անրի Վերնոյը, Լյուկ Բեսոնը։ Ջեքի Ներսիսյանին հաճախ են առաջարկում վամպիրների եւ հրեշների դերեր։ Մարմնավորել է նաեւ կատակերգական հերոսների, դրամատիկ դերեր է կատարել։ Արտաքին նմանության պատճառով նրան անվանում են հայազգի Բենք Քինգսլի։ Կինոյից բացի Ներսիսյանը աշխատում է նաեւ թատերական հարթակներում եւ հեռուստաեթերում։ Նա աշխատել է Ռենեսանս Փարիզյան հայտնի թատրոնում։ 90-ական թվականներին եղել է M6 հեռուստաընկերության Նարցիսո շոու, էրոտիկ հաղորդման հաղորդավարը, որում ներկայանում էր Ժան-Պատրիկ Նարցիսո կեղծանմամբ։ Ջեքի Ներսիսյանը ակտիվ մասնակցում է Ֆրանսիայի հայ համայնքի կյանքին։ Պրոֆեսիոնալ դերասանական կրթություն չեք ստացել։ Դերասանի արվեստը ես սովորել եմ Ջակ Կարֆնի դերասանական ստուդիայում, բայց արդեն 38 տարեկան էի, երբ սկսեցի սովորել։ Կայացած դերասան էի։ Ես համատեղում էի ուսումը աշխատանքի հետ։ Օրինակ, ցերեկը ես կարող էի նկարահանվել Կլոդ Միլեի ֆիլմում, իսկ երեկոյան դասագիրքը բացած թատրոնի պատմություն ուսումնասիրել։ Պարոն Ջակի, մի բան է աշխատել հեռուստատեսային հումորային շոուներում եւ ռադիոհաղորդումներում, բոլորովին այլ բան է կինոն։ Ես շոու էի պատրաստել մի հաղորդաշարի համար։ Մի օր Կլոդ Միլեն տեսավ այդ շոուն եւ կանչեց ինձ։ Նա ասաց. «Ես ապշած եմ քո խաղով եւ կուզեի քեզ դեր տալ իմ հաջորդ կինոնկարում»։
Եվ այսպես ես սկսեցի։ Մի անգամ ինձ հրավիրեցին Անրի Վերնոյի ֆիլմում նկարահանվելու։ Վերնոյը այդ ժամանակ նոր էր սկսում Մայրիկ ֆիլմը։ Ինձ շատ փոքր դրվագային դեր էին առաջարկել։ Դա ինձ համար վիրավորական էր, քանի որ հայերի դերերը ֆրանսիացիներ էին խաղալու, իսկ ես հայ լինելով ընդամենը փոքրիկ դրվագում էի նկարահանվելու։ Որոշեցի ամեն ինչ անել, որ Վերնոյը ինձ վրա ուշադրություն դարձնի։ Բայց նա ինձ նույնիսկ չնկատեց։ Ես գտա նրա հեռախոսի համարը եւ զանգահարեցի։ Ասացի, ես Ժակի Ներսիսյանն եմ։ Հիշում եք ինձ։ Դուք ինձ պետք է ընդունեք։ Մենք խոսելու բան ունենք։ Ես անելիք ունեմ ձեր ֆիլմում։ Նա պատասխանեց, որ խիստ զբաղված է ու ինձ հետ չի հանդիպի։ Ես ասացի, դուք անցնում եք դերասանների կողքով եւ չեք նկատում նրանց։ Դա ձեզ պատիվ չի բերում։ Դուք թքած ունեք դերասանի վրա, քանի որ հազարավոր դերասանների եք ճանաչում։ Իսկ ես ճանաչում եմ միայն մեկ ռեժիսորի, ով կարող է ֆիլմ նկարել հայոց ցեղասպանության թեմայով։ Դա դուք եք։ Եվ ես թույլ չեմ տա, որ դուք անտեսեք ինձ։ Ես պետք է դեր ունենամ այդ ֆիլմում։ Նա այդպիսի բան ինձնից չէր սպասում։ Ասեց, լավ, կգաս ժամը 4-ին կհանդիպենք։ Խոսեցինք մոտ 1.5 ժամ։ Վերջում նա ասաց, լավ, ես քեզ մեկ այլ դեր կտամ։ Հետո 3 շաբաթ անց քաստինգի ղեկավարը կանչեց ինձ եւ ասաց, որ Անրի Վերնոյը ցանկանում է ինձ տեսնել։ Ես գնացի եւ նա ինձ ասաց, որ ես պետք է կարդամ այս 8 էջը։ Ես պատրաստվեցի ու փորձի ժամանակ տեսա, որ իմ մենախոսությունից հետո Վերնոյը արտասվեց։ Նա երեխայի պես լալիս էր։ Անրի Վերնոյը ասաց, որ այդ դերը Շարլ Ազնավուրի համար էր պահել, բայց հիմա զգաց, որ այն ես պետք է կատարեմ։ Այդպես ես ստացա Աբգարի դերը։ Au bout de 2 heures, quand on a réclamé les charrettes, les gendarmes se sont mis à rire. Des jours et des jours, nous avons marché sous le soleil brûlant et dans la poussière sans manger ni boire. Je voulais que vous sachiez qu'on nous assassine. Nous étions des milliers et des milliers. Nous ne sommes plus que quelques centaines, à bout de force. Et les pieds en sang. Մայրիկ ֆիլմում հայ փախստական Աբգարի դերը շրջադարձային եղավ Ներսեսյանի ստեղծագործական կարիերայում։ Ֆրանսահայ մեծ ռեժիսոր Անրի Վերնոյը, նույն ինքը Աշոտ Մալաքյանը, ցանկացավ սեփական ընտանիքի պատմության օրինակով ներկայացնել հայոց ցեղասպանությունը։ 1991 թվականին նկարահանած նրա ինքնակենսագրական պատմական ֆիլմի սցենարը նրան օգնել է գրել հայկական ծագում ունեցող աշխարհահռչակ ֆրանսիացի գրող Անրի Տրուայան։ Գլխավոր դերերի համար Վերնոյը հրավիրել էր ֆրանսիական կինոյի այդպիսի գերաստղերի, ինչպիսիք են Օմար Շարիֆը, Կլաուդիա Կարդինալեն, Ժակ Վիլրիոն, Ռիշար Բերին։ Փարի մաչ ամսագիրը պրեմիերայից հետո գրել էր, որ Մայրիկը եվրոպական ամենաթանկարժեք կինոստեղծագործությունն է։ Ֆիլմի սցենարի վրա Վերնոյը գրեց համանուն վեպը, տարբեր լեզուներով թարգմանած այս գրքի ընդհանուր տպաքանակը 4 միլիոնի է հասնում։ Մայրիկի շարունակությունը դարձավ Պարադի փողոց շենք 588 կոչվող ֆիլմը։ Դա Մալաքյանների ընտանիքի հասցեն է Մարսելում։ Այդ երկու ֆիլմերի համար ամենայն հայոց կաթողիկոս Վազգեն առաջինը Անրի Վերնոյին պարգևատրեց Սուրբ Գրիգոր Լուսավորիչ շքանշանով։ Վերնոյը տարբեր ժամանակներում պարգևատրվել է Պատվո լեգիոնի շքանշանով, արժանացել է Կաննի միջազգային կինոփառատոնի ոսկե արմավենու ճղի, Օսկար է ստացել լավագույն սցենարի համար։ Անրի Վերնոյի անունն է կրում Մարսելի հրապարակներից մեկը։ Ինչ էր ձեզ համար Աբգարի դերը։ Դուք ում էիք խաղում։ Ձեր ազգականի հայրենակցի նախնիներից ինչ որ մեկին։ I went to Marseille. Որպեսզի կարողանամ մտնել դերի մեջ, նկարահանումից առաջ Մարսելում հանդիպումներ էի ունենում ցեղասպանությունը վերապրած հայերի հետ։ Զրուցում էի նրանց հետ։ Ես լսել էի այդ պատմությունները 1000 անգամ, սակայն այժմ ես ուրիշ ականջներով էի լսում դրանք։ Ես պետք է ընկալեի ու վերարտադրեի այդ ամենը։ Կինոխցիկի առջև։ Ես ձայնագրեցի ցեղասպանության ականատեսների պատմությունները, դրան գումարեցի նաև տատիս պատմածը։ Ինձ համար Աբգարի դերը իմ անձնական պատմության վերաբացահայտումն էր։ Աբգարի կերպարը ինձ շատ մոտ էր ու հարազատ, ես իսկապես Աբգարն էի։ Հետաքրքիր էր, որ դուք բազմաթիվ ֆիլմերում հենց հայազգի մարդկանց դերեր եք մարմնավորում։ Այդպես եղավ եւ Ազատ ֆիլմում, ուր Լևոնի դերն եք խաղացել, Նապոլեոն ֆիլմում դուք
Ռոստոմի դերն եք խաղացել, Էրիկ Նազարյանի Ստամբուլի մասին ֆիլմում նույնպես հայի դեր եք կատարել։ Ինչու իմանալով որ հայ եք, հայի դեր են ձեզ առաջարկում։ Ես վերջերս խաղացի Ստեփան Ցվեյգի մասին պատմող ֆիլմում։ Այնտեղ ես հրեայի դեր խաղացի։ Թուրքի դեր եմ խաղացել մեծ ճանապարհորդություն ֆիլմի ռեժիսորին ես խնդրեցի, որ ինձ թուրքի դեր տա։ Ֆրանսիայում շատ հայեր ինձ հարցնում էին, թե ինչպես եմ կարողանում գնալ Թուրքիա։ Ինձ ասում էին, հայը չպետք է գնա Թուրքիա, բայց ես ոչ միայն հայ եմ։ Ես հայ եմ եւ նաեւ մարդ եմ, որն ուզում է ազատ լինել եւ գնալ այնտեղ, որտեղ ցանկանում է։ Ինձ որևէ մեկը իրավունք չունի ասել, թե ես ինչ կարող եմ անել հայ լինելով եւ ինչ չեմ կարող։ Հատկապես եթե այդ պահանջներով հանդես եկողը չի կարող անել այն, ինչ ես եմ կարողանում։ Ես Էրիկ Նազարյանի հետ Ստամբուլ գնացի եւ Թուրքիայի կենտրոնում բարձրաձայն խոսեցի ցեղասպանության մասին։ Ցեղասպանություն բառը Ստամբուլի կենտրոնում արտասանելը այդ ժամանակ խիստ վտանգավոր էր։ Իսկ ինչպես Թուրքիայում ընկալվեց ձեր այս խոսքը։ Ես հայ եմ։ Հայ լինելը իմ աշխատանքը չէ։ Ես Հայաստանով լի եմ իմ ներսում, բայց ես այնքանով լի չեմ Հայաստանով, որքան դուք եք։ Քանի որ դուք Հայաստանում եք ապրում։ Ես ու դուք կարող ենք ձեռք սեղմել, որովհետև մենք հայ ենք, բայց նախ մենք մարդ ենք։ Մինչդեռ եթե մենք միայն հայ լինեինք, դա կնշանակեր, որ մենք ինչ որտեղ համաձայն ենք, որ հայ լինելը ինչ որ հատուկ երևույթ է։ Դա այն է, ինչ Հիտլերն էր ասում կամ երից թուրքերը։ Hitler thought or the Turks think. Մենք ուրիշ ենք, ինչու դու ուրիշ ես։ What does that mean? Ով ասաց, որ դու ուրիշ ես։ Ինչ է դա նշանակում, մենք ուրիշ ենք։ Մենք մեր հարցն աշխարհի առջև բարձրացնում ենք, քանի որ մարդ ենք ու մարդասիրություն ենք պահանջում։ Թուրքիայի կառավարությունը ամենասարսափելի սուտն է ասում։ Նրանք խաբում են իրենց ժողովրդին։ Իսկ ժողովուրդը ցանկանում է հավատալ այդ ստին։ Բայց դա շատ վտանգավոր է թուրքերի համար, որովհետև նրանք իրականում գիտեն, որ դա սուտ է։ Ես Ազնավուրին մի անգամ ասացի. «Շարլ, դու աշխարհում միակ մարդն ես, ով կարող է գնալ Անկարա եւ հանդիպել Թուրքիայի նախագահին, զրուցել նրա հետ եւ ասել այն, ինչ բոլոր հայերն են ուզում նրան ասել։ Դու միակն ես։ Մինչեւ մահանալը դու պետք է անես դա»։ Շարլը մտածում է դրա մասին։ Կարծում եմ, որ դա շատ կարևոր է։ Արդեն մոտ 50 տարի մենք նույն գործն ենք անում ցեղասպանության ճանաչման ուղղությամբ։ Նոր բան է պետք անել։ Այն ֆիլմը, որ նկարեցինք Էրիկ Նազարյանի հետ, ինձ համար շատ կարևոր էր, որովհետև այն դիտել է Թուրքիայի մշակույթի նախարարը։ Այդ մարդը ասել է. «Դուք թշնամություն եք քարոզում»։ Ֆիլմի պրոդյուսերը, ով ազգությամբ քուրդ էր, նրան պատասխանել է, որ ֆիլմում ներկայացվում է մի տղայի պատմություն։ Պատմություն, որը հնարավոր չէ հերքել։ Հնարավոր չէ հերքել այն, ինչի մասին իմ տատն է պատմել։ Թուրք նախարարը կարող է ասել, որ ցեղասպանություն չի եղել։ Աստված նրա հետ, բայց ես ոչ մեկին թույլ չեմ տա ասել, որ տատիս պատմածը սուտ է։ Սա արդեն իմ պատմությունն է։ Տատս անգրագետ էր, բայց մայրս 5 լեզու գիտեր։ Նա սովորեցնում էր ինձ սիրել Հայաստանը թուրքերին ատելու փոխարեն։ Դա իսկապես ավելի արժեքավոր է։ Պարոն Ջակի, աշխարհի հայերը միավորված են այդ ցեղասպանության ճանաչման գաղափարի շուրջ։ Սակայն արդեն ավելի քան 20 տարի է ունենք պետություն, որը կարող էր հայերին ձգող ուժը դառնալ, հենց Հայաստանը կարծես պետք է միավորեր, այլ ոչ միայն ցեղասպանության ճանաչման գաղափարը, չէ՞, կարծում այդպես։ Հայաստանը անկախ պետություն է։ Ես հույս ունեմ, որ պետություն է։ Ի տարբերություն ինձ դուք ապրում եք Հայաստանի կյանքով։ Ես գիտեմ բազմաթիվ ֆրանսահայերի, ովքեր ոչ մի անգամ չեն էլ եղել Հայաստանում։ Օրինակ, ի տարբերություն համայնքի բազմաթիվ այլ ներկայացուցիչների, դուք ապրում եք Հայաստանի կյանքով, դուք ամեն տարի մասնակցում եք Հայաստան հիմնադրամի այդ ակցիաներին, միջոցառումներին, դուք այցելում եք Հայաստան։ Քեզի բան ասեմ, երբ Հայաստան գուկամն է, քեզի բես ժուրնալիստ գսեն ինչպես կգտնաս Հայաստան, ես իրեն գսեմ ասմանք բաներ մի արցնեք ինձի, ես հոս չեմ կար տաս դալու հոստերի հայերու, ֆրանսական հայերը գուկան գուզեն, որ Աբովյանը Շանզելիզեի պես փողոց մնե։ Stay in Champs-Élysées. Ապրիր Շանզելիզեում, եթե Շանզելիզեն ես սիրում։ Ինչու ես դասեր տալիս հայաստանցիներին։ Ով ես դու, որ դաս տաս։
Ինչու ես ուզում խելք սովորեցնել հայաստանցիներին, թե ինչպես է պետք ապրել։ Ինչու նրանք պետք է ապրեն այնպես, ինչպես դու ես ապրում։ Գալիս ես Հայաստան, որ հայերին բացատրես, թե ինչպես կարելի է հարուստ լինել, ինչպես փող աշխատել, ինչպես քաղաքականությամբ զբաղվել։ Մի անգամ մի ֆրանսահայ Երևանից վերադառնալուց հետո ինձ ասաց. Երբ հայ աղջիկների հետ սիրով ենք զբաղվում, իրենց մի քիչ փող եմ տալիս, որովհետև նրանք փողի կարիք ունեն։ Ես նրան ասացի ձայնդ կտրիր, չհամարձակվես, դու Հայաստանի մասին ես խոսում, այդ ուրիշ երկիր է, մի դատիր այդ երկրի մասին քո բարքերով։ Հիմա դու չպետք է հարցնես Սփյուռքի հայերին, թե ինչպես ապրել։ Այո, Սփյուռքը օգնություն է տալիս Հայաստանին, եւ այդ օգնությունը շատ կարեւոր է, բայց նրանք նաեւ գալիս են ու խորհուրդներ են տալիս։ Այդ դա անընդունելի է։ Հասկանում ես ինչ նկատի ունեմ։ Սփյուռքահայը պետք է հպարտ լինի այս երկրով, նույնիսկ եթե սա մի երկիր է, որտեղ դժվար է ապրելը։ Պարոն Ժակի, այ անձամբ դուք ինչով կարող եք օգտակար լինել Հայաստանին։ Ես գիտեմ, օրինակ դուք երբ գալիս եք Հայաստան, հանդիպում եք Հայաստանի կինոյի ինստիտուտի ուսանողներին եւ փորձում եք իրենց սովորեցնել։ Ահա այդ է գործնական ինչ որ մասնակցություն է։ Նորեն գրնամնել։ Ասիգա գրնամնել, բայց կալ եւ ասել ասկավատը մենք Ֆրանսա ասկավատը հոս չենք տներ, մենք հոս կտնենք, որովհետեւ մենք ֆրանսացի ենք, ֆրանսացի ես, հայ ես, երկուքն ես։ Ես հոս ծնած եմ, ֆրանսացի եմ եւ հայ եմ, բայց ինչու պիտի ասեմ, որ մենք ֆրանսաց հայը մենք ասանք կտնենք, մենք լիբանա հայը հոստեղ կտնենք, որովհետեւ մենք ուրիշ ենք։ Բաբս մամս քացի ետ հարցա դրասնոր կամերա, որ գերզները օտոմատիկ ենք, մենք Ամերիկա հոս կտնենք կավատը։ Աս երգիրը երգիր մնե։ Ինչու տուն պիտի կաս եւ հայ ես, անորամար թաս պիտի դաս ուրիշին։ Չեմ հասկնար։ Պարոն Ժակի, ես շատ ուրախ եմ, որ դուք ոչ թե դաս եք տալիս, այլ օգուտ եք տալիս Հայաստանին։ Օգուտ այն իմաստով, որ ձեզ ճանաչող ֆրանսիացիները իմ մասին լավ կարծիք ունեն, քանի որ ես էլ ձերպես հայ եմ։ Շնորհակալ եմ ձեզ հենց դրա համար։